İran'ın merzavor arevelki խոշորագույն տնտեսություններից մեկն է։ Հայաստանի համար առանձնահատուկ կարևորություն ունեցող երկիր, նաև հարավային ուղղությամբ առևտրի առանցքային տարե ոչ միայն Հայաստանի, այլև ԵԱՏՄ երկրների համար։ Ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նիստում նշել է Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Քննարկման է ներկայացվել Եվրասիական տնտեսական միության և դրա անդամ պետությունների ու Իրանի Իսլամական Հանրապետության միջև ազատ առևտրի համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը։ 19 թվականին ուժի մեջ մտած ժամանակավոր համաձայնագիրը թույլ է տվել շեշտակիորեն ավելացնել ԵԱՏՄ-ի եւ Իրանի միջև առևտրաշրջանառությունը, եթե այն մինչ այդ մոտավորապես 24 միլիարդ դոլար էր, ապա այժմ այն արդեն գերազանցել է 5.2 միլիարդ դոլարը։ Այդ գումարից առևտրաշրջանառության մեջ Հայաստանի չափաբաժինը կազմում է 13.5%, 700 միլիոն դոլար։ Համաձայնագրի կնքման արդյունքում ԵԱՏՄ անդամ պետությունները ստանում են մուտքի արտոնյալ պայմաններ, ապրանքների անվանացանկի 88% չափով, իսկ արտահանման ծածկույթը Եվրասիական տնտեսական միության համար կազմում է 99%։ Իրանը ստանում է մուտքի արտոնյալ պայմաններ անվանացանկի 87% չափով, իսկ արտահանման ծածկույթը կազմում է 86.5%։ Համաձայնագրի դրույթների համաձայն ԵԱՏՄ անդամ պետությունների ապրանքների մատակարարումը Իրան ապահովելու է առանց անցումային ժամանակաշրջանների, ինչը լիարժեք համապատասխանում է ԵԱՏՄ անդամ պետությունների օրենսդրություններին։ Համաձայնագրի կնքմամբ նախատեսվում է ԵԱՊ-ից բարձրացնել ԵԱՏՄ անդամ պետությունների ապրանքների մրցունակությունն իրանական շուկայում, ավելացնելով արտահանման ծավալները և ակտիվացնելով կոոպերացիոն և ներդրումային գործակցությունը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Շիրակ Թորոսյանն ընդգծելով համաձայնագրի կարևորությունը նշել է, Հայաստանը հնարավորություն ունի առաջին կապող օղակը լինելու Իրանի և ԵԱՏՄ-ի միջև, քանի որ մեր երկիրը ունի Իրանի հետ սահման։ Որ երկրներում է այդ ներպետական ընթացակարգերը անցել և ինչ արագություն է ենթադրվում այս համաձայնագիրը կյանքի կոչելու համար։ Գործընթացը բոլոր երկրների հետ ըստ էության հիմա ակտիվ փուլում է, այս պահին ձեռքիս տակ չկա, թե որ երկիրն է արդեն վավերացել, որը չէ, բայց գիտեմ, որ հիմա ակտիվ փուլում է, կամ վավերացման պրոցեսում է, կամ որոշները արդեն վավերացրել են, և ըստ էության ինչ որ տեղ էլ սա նաև մեզ տեսանկյունից արագացնում ենք, որովհետև Հայաստանի համար սա իրապես շատ լայն հնարավորություն է։ Գլխադասային հանձնաժողովի նախագահի տեղակալը հետաքրքրվել է, թե նոր համաձայնագրով որքանով է ընդլայնվում ապրանքների ցանկը։ Նախկին համաձայնագրով, եթե չեմ սխալվում, շուրջ 100-ից ավել ապրանքների ցանկ էր սահմանվել, այս համաձայնագրով ինչքան ապրանքների ցանկ է սահմանվում։ Վերաբերվում է 862 ապրանքի, մասնավորապես 502-ը դրանցից ԵԱՏՄ ապրանքներն են, այսպես ասենք, 360-ը իրանական կողմից։ Հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել համաձայնագրի վավերացման նախագծին։ Լիանա Խաչատուրյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։